Նորակոչիկների հավաքական ներկայանալու տեղեկտվեմ ձեզ, որ նախապատրաստական աշխատանքները 2018 թվականի ձմեռային զորակոչի կազմակերպել ենք դեռ մարզային զինվորական կոմիսարիատում նոյեմբերից և արդեն իսկ վերջացրել ենք նախապատրաստական աշխատանքները, Երևանից առաջի խմբերը ժամանել են կենտրոնական հավաքակայան զորակոչվելու համար և այսօրվա խմբերը արդեն իսկ տեսնում եք ժամանում են համապատասխան գործընթացը այստեղ վերջացնենք, որից հետո վիճակայություն և 17:00-ից հետո անձնակազմին նկատի ունեմ զինծառայողներին կուղեկցեմ նախընտրած ինձ նախորոշած զորամասը։ Որով քանի հոգի եղել է այս օրը։ Ասում, հիմնական աշխատանքները այստեղ իրականացնում ենք դիմավորման կետում, մանդատային հանձնաժողովում, ուսումնական զորամասերի համալրման գործընթացում և վերջնական փորձականություն։ Հիմնական աշխատանքները այստեղ դա է, որից հետո վիճակայություն և վիճակայությունից հետո արդեն մեկնում նախորոշած զորամասը։ Այս զորակոչի ընթացքում ունենք մեկ առանձնահատկություն, պաշտպանության նախարարի հրամանով կառնակարգված է, որ ժամկետային զինծառայողները հետո ունեն բջջային հեռախոսներ, իհարկե ովքեր ցանկանան, բայց մեկ պայմանով համապատասխան սահմանափակումները կա, որ այդ բջջային հեռախոսներով նկարահանումներ, ցայնագրություններ չկատարվեն։ Մեծ ամասությունը, որը այսօր արդեն ներկայացնում եմ, մոտները կրում են բջջային հեռախոսներ։ Առաջնահերթ ուշադրությունը ինչի վրա է։ Ամբողջ գործընթացի հիմնականում առողջական խնդիրներ ունեցողների, որոնք որվում են լուրջ առողջական խնդիրներ, ուղարկում ենք համապատասխան բժշկական փորձակնությունների միջև բուն զորակոչը։ Փորձակնությունների արդյունքից ելնելով ընդունում ենք համապատասխան որոշումներ պիտանի զինվորական ծառայության, սահմանափակումով, իսկ եթե լուրջ առողջական խնդիրներ ունեն, բուժման նպատակով տալիս են տարիքետումը 6 ամիս 1 տարի և 3 տարի, որպեսզի համապատասխան բուժումը իրականացնելուց հետո զորակոչվեն։ Եթե համեմատենք անցած զորակոչի տվյալներով, անցած զորակոչին ավագ տարիքից, որոնց որ նախկինում տվել են տարիքետումներ, 1 տարի, 3 տարի, 6 ամիս 422 հոգի համապատասխան բուժում ստանալուց հետո զորակոչեցինք զինված ուժեր։ Նույնը այս զորակոչին, եթե նախորդ տվել ենք տարկետումներ առողջության պատճառով, մի արդեն փորձակնում ենք, ես կարծում եմ զորակոչի ավարտից հետո արդեն վերջնական թվեր ներկայացնենք։ Մոտավորը ոնց ասեմ, եթե հիմի, եթե հետազոտությունների փուլը նորից եմ կրտնում, անցած զորակոչին հստակ ասեցի, այս զորակոչին զորակոչավորդ հետո միանշանակ ասեմ։ Հիմնական հիվանդությունները ասեմ, որ տարես տարի ասենք ազգաբնակության շրջանում զարգանում են, դա էլ կապում են որոշ տարածաշրջանների հետ, սրտամթային հիվանդություններն են, ալերգիան, ալերգիկ հիվանդություններն են, բավականին լուրջ աչքա հիվանդություն առնող պարբերական է, հիմնականում պարբերական հիվանդությունը, որ արդեն գրանցում են մեզ մոտ, և մաշկային հիվանդություն։ Անցած զորակոչի համեմատ հանրապետության Հայաստանյան վարչապետի կոչից հետո ես արդեն տվել եմ համապատասխան ինֆորմացիան, որ 142 նախատեսվածից 140-ից ավել մարդիկ վերադարձեն և զորակոչվեցին զինված ուժի։ Ամառային զորակոչին, այս զորակոչին նույնպես գալիս են, վերջնական տվյալները կտանք հունվար 31-ից հետո զորակոչ ավարտելուց հետո։ Այո, ասեմ, ես եմ, իհարկե, այս պահի դրությամբ քիչ առաջ շտաբի պետը զինված ուժերի ներկայացրեց, 72 հոգի արդեն իսկ ընդգրկված են խմբերում, դեռ ունենք բավականին դիմումներ, որոնք որ քննարկման փուլում են, ոչ մենակ զինակոչիկների հետ, այլ ծնողների հետ։ Բոլոր պատիվ ունեմ հիմնականում ես եմ ծրագրով ընդգրկողներին, միջև մենք ծնողների հետ չզրուցենք, ծնողների համաձայնությունը չենք ընդգրկում, ես եմ ծրագրի ցուցակներում, համաձայնություններում։ Աշխատանքները տանել ենք միջև հունվար 26-ը, հունվար 26-ից հետո, եթե ցանկացողներ կլինեն, արդեն այստեղ պայմանագիրը կնքենք և կուարկենք զորամասը։ Ես կարծում եմ 72-ը դա վերջնական թիվը չի, այդ թիվը աճելա, քանի որ կան դիմումներ, որոնք որ դեռ քննարկման փուլում են։ Ներողություն ու հեռախոսների հետ կապված, ինչպեսի վերահսկողական մեխանիզմ է լինելու, ով է հետևելու, որ բջջային հեռախոսը։ Միանշանակ մի հրամատարական կազմը, սկսած ջոկից մինչև գումարտակի հրամանատար։ Մենք եք, որ ասում եք գործընթացներ էստեղ, ասենք ժամանում են մայրաքաղաքից եկածները առաջին օրն են համասնակցում վիճակահանության, մարզերին երկրորդ, ինչ են անում։ Պաշտպանության նախարարի հրամանով կանոնակարգված է, ովքեր են որ գալիս նույն օրը գործընթացին մասնակցելով մասնակցում են վիճակայությանը, և կա կանոնակարգված այն մարզերը, որոնք որ
երեկոյան գալիս են այստեղ, ժամանում են, այստեղ ընթրիկ, դրանից հետո գիշերել են և առավոտը մասնակցել են։ Ցանկը կա, դա կանոնակարգված է, դա որևէ մեկի ցանկությամբ չէ, դա հրամանով կանոնակարգված է աշխատանքը, գործընթացը։ Բուժ զննում անցնում են բժշկական քաղաքացիական հաստատություններում, որից հետո անցնում են համապատասխան հանձնաժողովներ, հանձնաժողովների որոշումներից հետո, որպես արդեն վերջնական որոշում, նոր ընդգրկում ենք զորակոչելու խմբը։ Պարոն գեներալ, արդյոք զորակոչին ծղոկը ներդրվեց, այսինքն գիշերամիզություն, թերքաշ, գերքաշ ունեցողներ գնացին ծառայության։ Այո, օրենսդրական փոփոխության ընթացքում մենք ունեցանք նման արձագանք, առ այս պահը ասեմ, որ լուրջ փողոքներ կամ վաղաժամ զորացումներ չենք ունեցել այդ կատեգորիայից։ Այս զորակոչին նույնպես զորակոչի ավարտից հետո, զորակոչը դեռ նոր է սկսվել, փորձակնությունը հիմնական մասը գտնվում է փորձակնության փուլում, երբ որ անցան համապատասխան իրավասու բժշկական հանձնաժողովներ, դրանից հետո նոր որոշումը կընդունենք և դեկտեմբեր 31-ից հետո արդեն բոլոր տվյալները կտանք ձեզ։ Գիտեք, ես վերջերս երկիր մեդիայի հերթանկերությունում ելույթի ժամանակ նորից այդ մարդկային ռեսուրսը միանշանակ ասեմ, զինված ուժերի համալրման հարցում մենք խնդիրներ չունենք։ Եթե պարտադիր ժամկետային ծառայության ենթակա 18 տարեկաների թիվը պակասի, մենք համալրենք պայմանագրահիներով։ Զինված ուժերի համալրման, վերջը զինված ուժերը համալրում են երկու կատեգորիայով։ Եվ պարտադիր ժամկետային ծառայությունը և պայմանագրային։ Եթե պարտադիր ժամկետային թիվը նվազեց, ապա մենք զորակոչենք պայմանագրային զինծառայության։ Համապատասխան քանակը, բալանսը պահելա և պահպանվելու է։ Իսկ որ մենք այդ ռեսուրսը ունենք, միանշանակ ունենք։ Վերջիվերջո 95 թվականից առ այսօր զինված ուժերի զորացրում են զինծառայողներ, որոնք որ 2 տարի ծառայել են պարտադիր ժամկետային ծառայության, լավ տիրապետում են զինվորական արվեստին, մարտավարական հնարքներին և ցանկացած պահին մենք իրանց այդ պայմանագիրը կնքենք և կընդգրկենք պայմանագրային ծառայության։